ցավակցել այն ինձ արարողների հարազատներին, ովքեր այսօր զոհվել են։ Ցավոք սրտի ինչնիստը սկսել է, այդ թիվը կրկնապատկվեց, արդեն ասում եմ, որ 4 զոհ ունենք։ Ժողովուրդ մինչև թեմային անդրադառնալը հայրենակիցներից կուզեմ ասել, որ սա է Նիկոլ Փաշինյանի իրականությունը, քանի նա է իշխում մեզ, որ խոսում, խնդրեմ շճպացնեք։ Այո, այդքանը, ծուտ դա ծիրակված ձեզ պայեք գոհան։ Ուրեմն, քանի Նիկոլ Փաշինյանը իշխելու այս պետությունում, մենք ունենալու ենք զոհեր, ցավակցում են ոչ միայն բարեկամներին, այլ նաև մեր ամբողջ պետության և բանակին, սա նորմա է, ու միակ լուծումը, որ մենք չզովենք ու չփոքրանանք իբրև պետություն, մեր քարտեզները չփոխեն, դա Նիկոլ Փաշինյանի հերացումն է։ Հիմա պարոն Ավինյան, ելույթը պետք է լինի ըստ հարցի։ Շնորհակալ եմ։ Ապրիկ։ Հա։ Ինչ։ Ինձ ոչ մի բան չես կարա ասել։ Լավ։ Լավ մնացեք, հետո կշփվենք։ Եթե ցանկություն ունեք, հետո շփվելու եք, եկեք շփվենք։ Հիմա ով է երկրորդը։ Ձեր քուրջը դաստիարակիրը, որով է երկրորդը։ Միրոպեն։ Կարքի իրաջ։ Միրոպե, կարքե մրաբը։ Առաջինը ձեզ։ Առաջինը ձեզ։ Իմ ելույթի ժամանակ նա քիախոս։ Ձեր ելույթի ժամանակ դուք կոռեկտության սահմանները չպետք է անցնեք, դուք պետք է խոսեք հարցի մասին։ Դուք պետք է խոսեք հարցի մասին, որը որ դրված է քննարկման։ Երբ որ հարցեր կունենաք, հարց ու պատասխանի ժամանակ կքննարկեք։ Սա ազգային ժողովի ամբիոնը չի։ Հետո։ Հետո այդ։ Վերջ։ Բան ունեք ասել օրակարգի հարցի վերաբերյալ, խնդրեմ։ Իմ ասածը վերաբերվելու է ավելի շատ ձեր թեմի լեգիտիմությանը, որովհետև հիմա մենք դա չենք կարող որևէ օրակարգով քննարկել, որտեղ նման նախագիծ երբևից է չի լինելու։ Բայց իհայտ են եկել նոր հանգամանքներ այս քաղաքական միավորի, այս իշխանության լեգիտիմության վերաբերյալ, որոնք հարցունը բարդավոր է իմանալ։ Ուրեմն, գործում ենք մի իշխանության հետ, որոնք չստանալով Երևանի բնակիչների մեծամասնության ձայնը, ստվերային գործարքների և կուլիսային պայմանավորվածությունների արդյունքում ամեն դեպքում պահեցին քաղաքապետի աթոռը։ Սակայն լիազորությունների ստանձնումը չկարողացան անեն օրենքի տարինը համապատասխան։ Մենք դատական կարգով ենք դա վիճարկում, առաջին արտական դատական նիստը լինելու է մարտի 5-ին։ Մենք դատական կարգով նայենք վիճարկելու ենք մեր հավաքանու անդամների մանդատի զրկելու հարցը, քանի որ վստահ ենք, որ դա հակասահմանադրական և հակաիրավական որոշում է։ Ու ակնհայտ է, որ մանդատների ներկա բաշխվածության և մայրաքաղաքի ապօրինաբար լիազորությունները ստանձնած իշխանության պարագայում Երևանը զարգանալու լավ հեռանկար չունի։ Մենք բազմիցս առաջարկել ենք, ընկերներ, եկեք գնանք նոր արբերտ ընտրությունների, ռեալ տեսնենք իրավիճակը, սա կոլապսային է, սա չի օգուտ տալու մեր քաղաքին։ Հիմա նախորդ տարվա ընտրությունների մասով իհայտ են եկել նոր սկանդալային հանգամանքներ, որոնց վրա հրավիրում ենք իրավապահ մարմինների ուշադրությունը։ Այս մամուլում ակնկալույց բացահայտման Երևանի հավաքանի վերջին ընտրություններից առաջ սովորական քաղաքացիներ միլիոնավոր դրամներ են փոխանցել քաղաքացիական պայմանագրի նախընտրական հիմնադրամին, առանց նույնիսկ դրա մասին իմանալու։ Անհայտ ծագման այդ գումարների փոխանցումների մասին ինֆոկոմի հետաքննության արդյունքում պարզվել է, որ ՔԲԿ-ի նախընտրական թարոզարշավի գործարքները կասկածելի են առնվազն, իսկ ֆինանսների առնվազն մի մեծ մասը ունի անհայտ ծագում։ Սա, ժողովուրդ ջան, կոռուպցիայի պարզ դրսևորում է, կոռուպցիան էլ ալկերպ չի լինում։ ՔԲԿ-ի ընտրություններից միայն 5 ամիս հետո է ՔԲԿ-ն տրամադրել իրենց բյուջե նվիրատվություն առած անձանց ցանկը 987 հոգի։ Դա տեղի է ունեցել միայն այն ժամանակ, երբ ինֆորմացիայի ազատության կենտրոնը դատի է տվել ՔԲԿ-ին տվյալները չներկայացնելու և պահանջ է ներկայացնել տվյալ ցանկը ներկայացնելու։ Այսինքն 5 ամիս ես մարդիկ ուղակի չեմ ուզեցել տան։ 30 վայրկյան։ Հիմա ստացվում է, որ ՔԲԿ-ի նախընտրականի 80%-ը անհայտ ծագման կոռուպցիոն ռիսկեր ունեցող գումարներ են։ Այդ ամբողջ գումարների զարմանս զարմացողների փոխանցվել են Հայ Էկոնոմ Բանկով,
որը պատկանում է ԿՊԿ-ի բիզնեսմեն Վարդգամավոր Խաչատուր Սյուքյասյանին, եւ սա բացահայտ խայտառակ փաստեր են ժողովուրդ ջան։ Կարող եք, այո, կարող եք բացել info.com-ով ամբողջականը արդեն նայել, օրինակ պարոն Ավինյանի առաջին տեղակալի մասին այնտեղ մի առանձին բարբերություն է գրած, թե ով ինչքան փող է փոխանցել։ Սա ԿՊԿ-ի իրական դեմքն է, ժողովուրդ, իրանք եկան թալանի դեմ, կոռուպցիայի դեմ, թափանցիկություն էին պահանջում, թափանցիկություն պահանջող քաղաքական միավորը չէր կարող 5 ամիս պահել սեփական նախընտրական բյուջեի դոնորների ցուցակը, եւ մենք դատական կարգով պարտավորվել ու նոր ներկայացնել։ Շնորհակալություն։